Սիրելի ասկագիցներ, Աստուծո փառք եւ գողություն, որովհետեւ ահավասիկ մեր ուխտակնացությունը թեպի Բրազիլիա իր ավարտին հասավ։ Այսօր հուզված մտորդի մեջ կապրինք, որովհետեւ ընդանիք դարձած էինք այս անցնող երկու շաբաթվա ընթացքին, եւ հիմա Բահ հասած է, որ վերջին ընթրիքն ենք միասին, աթքեվերջը մեկնինք մեր դուները։ Ուխտավորները այստեղ նստած են, եւ իրենց դպավորությունները պիտի խոսին։ Ասեմ, որ փառք Աստուծո, որ առանց փորձանքի ուխտակնացություն ունեցանք։ Ես շնորհակալություններս ավարտին պիտի թողեմ, պիտի ցկեմ, որ նախ ուխտավորները իրենց սրտի խոսքերը ուղեն, եւ ապա իմ սրտի խոսքս եւ շնորհակալությունս կհայտնեմ բոլորին անխտիր։ Մինչ այդ ասեմ, որ դժբախտաբար քանի մոգիներ ներկա չգրցան լալ անհանգստության պատճառով, բայց իրենք ալ վստահ են, որ ներկա են հոգիով, հետևաբար իրենց սերն ա կփոխանցենք։ Եկեք սկսենք ձեր սրտի խոսքեր ուղել, սիրելներ, ամբողջ հայացք աշխարհի չորս կողմից ես եզի դիտեն։ Ձեր սիրտերը թողջի դրոպեն, հանգիստ, ռիլաքս, գսկսենք գայանեն։ Այո։ Շատ բարի։ Հիմա անունի տվեք, որպեսի մնայու մնա եւ խոսիկ։ Գայանե, ուրախ եմ, որ ներկայ եմ այս գրուպի մեջ։ Ու մի քանի շնորհակալություններ պետք է հայտնեմ բոլորին։ Նախ շատ հուզված եմ։ Իրոք երջանիկ պահ է, որ այս վերջի օրն է մեր ու կկարոտ եմ բոլորին։ Շնորհակալություն առաջինը, որ աղոթեցիք, մամաս հիվանդեր, հոպարիս կինը հիվանդեր, մուսնենը հիվանդեն, բայց դուք գիտեն, որ իրենց համար առանձին աղոթել եք։ Առաջինը այդ շնորհակալ եմ դրանը։ Երկրորդ շնորհակալ եմ, որ իմ Սուրբ Գայանե օրը հիշեցիք ու ինձ գիտելիք նվիրեցիք այդ դրա վերաբերյալ ու նորից իմ համար մաղթանքներ արեցիք, ո՛վ շնորհակալ եմ։ Երրորդ շնորհակալությունս, որ Մարինեն ինձ ծանոթացրեց ձեզ ու ոչ թե համոզեց, ուղակի ծանոթացնելով ձեր ու ձեր վիզիոն նայելով, ես ցանկացա, որ մասնակցեմ այս ուխտագրությանը ու շատ գոհ եմ իմ այս որոշումից ու կնորից շարունակեմ մասնակցել ծագնացություններին։ Վերջի շնորհակալությունս, որ ասենց լավ ընտանիք կազմեցինք, անձնապես ձեզ, Լիլիա եւ Տեր Պարթև, շնորհակալ եմ, որ այդքան գիտելիքներ մեզի պարգևեցիք։ Շատ-շատ բաներ, որ ես չգիտեի, սովորեցի այս ուխտագրության շնորհիվ։ Իրոք շատ շնորհակալ եմ ու բոլորիդ մաղթում եմ ամենայն լավ բաները, առողջություն կարևորը եւ ձեր մաղթանքները թող կատարվի Աստծո կողմից։ Ամեն, ապրիս։ Շատ լավ։ Եվ անուն դալեն վերջսեք, որ քանիրորդ անգամն է, որ օրնակ մեզի հետ հավատքույս սեր առաքելության հետ կմասնակցիք։ Առաջինն է, բայց վերջինը չէ։ Ես Քնարիկն եմ, սա իմ առաջին ուխտագնացությունն է ձեր հետ, եւ հանձին եմ շնորհակալ եմ առաջին հերթի Մարինեին, որ ծանոթացրեց։ Այո, բրավո Մարին։ Յա։ Եվ շատ ուրախ եմ ձեզ հետ ծանոթանալու համար։ Դուք շատ մեզի ուսուցանեցիք։ Իրա մամա։ Ձեր մայրիկա։ Աղոթքի համար։ Յա, շատ thank you ձեր աղոթքների համար։ Առաջինը շնորհակալություն եմ հայտնում, որ մենք վատ առողջ էինք, մեզ համար աղոթք է կարել, թենքս կա դրա համար։ Երկրորդը, ես նման եկեղեցիներ շատ եմ այցելել Իտալիայում, բայց ոչ մի ծանուցում չեմ ունեցել։ Այնքան ուրախ եմ, որ դուք ամեն եկեղեցի մտնելով դուք մեզ մեծ գիտելիքներ պարգևեցիք, եւ դրա համար անչափ շնորհակալ եմ։ Գաղափարապես կարծես թե զարգացանք այդ ուղությամբ։ Պարզապես այն գեղեցիկ եկեղեցին անտառի մեջի, որ այդ եկեղեցիով հիացած եմ, հատկապես այդ մայրապետների համար, թե մենք ոնց հականք այդ մայրապետների հագուստները ներկայացանք, եւ ինչքան մարդիկ իրենց կյանքը ներդնում են եկեղեցուն, ընտանիք չկազմելով, դա մեծ զոհաբերություն է եկեղեցու համար։ Նման բանի համար ես ցնցված եմ ուղղակի։ Ինչ ասեմ։
ուրախ եմ շատ առաջին հերթին գրուպի հետ ծանոթանալու, շատ շատ լավ մարդիկ էին բոլորն էլ։ Я հոգեպես շատ ուրախ եմ ծանոթանալու համար, ուզեի որ որոշ մարդկանց, ովքեր կցանկանան համարն էլ փոխանակեին, իրար հետ կապ պահպանեին, եթե իհարկե ցանկացողներ կան, այո, я եւ նմանապես ձեր համարն էլ կուզեի։ Անպայման, մեծ ուրախությամբ։ Բոլորին քաջ առողջություն եմ ցանկանում, երկար տարիների առողջ կյանք եւ անփորձանք կյանք նմանապես բոլորին։ Okay, the puppet. Nora, you are doing it. Shadu Rahemas, pumping us, Masak Zedu, Shadu Lav Jamanagan, Sutsingas, Vecinel Bushapata, Rasha Lider, Desanki, Retsin, but with the Shad Laver, Drosias Yerort, but with the same high part having head. Ամեն իրար մեկերեցիկ։ Իրար մեկերեցիկ։ Եվ բուդամ որ ասարիտը նորեն ունեցա որ գրնամ ներկայալա։ Շատ շնորհակալ եմ։ Յա, բրավո։ Անունս Նորա է, Բենի Ինդիգինը։ Նախ կուզեմ շնորհակալ դուս հայտնել ոչ միայն Հայր Բարթևին, այլ Լիլիային, որ գիտեմ որ չա աշխատանք կտնի աս բաները գազմագերբելուն համար։ Ինքը ամեն բանով կպատրաստի, գուղե, ջամփան կփանա եւ նույն ջամփային կքայլեն միասին, շատ շնորհակալ ենք։ Աս մեր երրորդ բդույթն է, ամեն անգամ իրար մեկ հեղեցիկ, իրար մեկ ինչ ասեմ, ավելի լավ պատրաստված, ավելի ոգևոր, իբր մեր ուսուցիչը լալով Հայր Բարթևը ամեն բան կփացադրի, որ չափը միտքենից կմնա չեմ գիտեր, բայց վիդեոներ անչափ լավ կգարցանակրե, որ արդեն պիտի դիտենք եւ պիտի վերայիշենք։ Շնորհակալ ենք ամեն բանի համար։ Հաջորդ բդույթներում նորեն կուզենք շարունակել, ինչպես որ եթե առողջությունից կյանքերից փավեն է։ Շնորհակալ ենք ամեն բանի համար։ Նույնպես Էբին, որ ինքնալ մեզ հետ մասնակցեցավ ջամփացուցից ամեն փանով օգնեց մեզի, շնորհակալ ենք Էբի, հաջորդ անգամ նորեն թիմավորվենք, հույսով ենք։ Շնորհեց մեզ ես ուրախությունը ես 12 օրը, որ միասին էինք, ստացանք շատ հոգևոր ծնունդ, շատ հոգևոր ծնունդ ստացանք առաջին հերթին։ Երկրորդը շատ շատ ուրախանցավ, շատ տպավորված եմ ես շրջակայությունից։ Առաջինն է, հուսամ, որ վերջինը չի լինի, կմասնակցենք էլի ու էլ, նորից ու նորից։ Ես Անուշն եմ, շատ շնորհակալ եմ բոլորից, հատկապես ձեզ, որ կազմակերպեցիք եւ մեր բոլորին հավաքեցիք, Մայնե ջան, քեզնից էլ, որ մեզ ցույց տվեցիր այս ճանապարհը, որ մենք մասնակցենք ձեզ հետ։ Ես էլ եմ մտածում, որ առաջինը, բայց վերջինը չի, էլի ցանկություն ունեմ գալու։ Ես Ալիսն եմ, իմ առաջին անգամը չի, երրորդ անգամս է մասնակցում եմ ուխտագնացությամբ Հայր Բարթևի եւ Լիլիայի հետ։ Շատ մեծ նեղություններ են քաշում երկուսն էլ միասին, շատ լավ զույգեր են, բարի զույգեր են եւ շատ շնորհակալ ենք մենք իրենցից։ Ես նույնպես ամեն երեք շաբթի այս հոգևոր սնունդը ստանում եմ Bible Study-ի ժամանակ։ Շատ շնորհակալ եմ իմ բարի հովիվից, որ այս սնունդը մեզ կերցնում է ամեն երեք շաբթի օրերը, եւ իրենց ցանկանում եմ առողջություն տա Աստված, որ ամեն անգամ կարողանան այս ձևի գրուպ պատրաստեն, որ սենց բարեհաջող գրուպներ լինեն, իրար հետ համախմբված, միաբերան, միաձայն, ընտանիքի անդամներ, միասին,
բարի ձևով գնանք, մասնակցենք տարբեր երկրներ ու շարունակվի այսպես։ Շատ շնորհակալ ենք ձեզանից, Աստված ձեզ էլ բարի առողջություն տա, որ միշտ մասնակցենք ձեր ուխտագնացություններին։ Ես Սիրանուշն եմ, ես էլ եմ առաջին անգամ մասնակցում ես ուխտագնացությանը, նորից Մայրենին քանի անգամ գնացել էր ու ինձ շատ միշտ ոգևորված պատմել է, բայց չի ստացվել, այս անգամ ստացվեց ու արդեն ամեն անգամ կարծում եմ Աստծո կամքով պիտի գամ։ Իրոք շատ շնորհակալ եմ ձեր երկուսից նախ եւ առաջ, որ այսքան ամեն ինչ կազմակերպել եք, որ մենք ոչ մի բանից տեղյակ չենք ու պատրաստ, մեր համար ամեն ինչ պատրաստ է, դա շատ մեծ գործ է։ Իրոք շատ ես ինքս շատ հավատքով եմ, բայց ոնց որ ավելի Աստծուն մոտեցա այս ուխտագնացությունից, շատ sense տարբեր եղավ իմ համար։ Անգամ այսօր շատ հիվանդ էի, մոլ գնացի եկա, լրիվ լավացա։ Մոլ քաշ, Աստծո կամքներ էլ առավել շատ բացեց։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, շատ։ Իրոք այո, Աստված ձեզ առողջություն տա, ձեզ հաջողություն տա, որ միշտ կարողանանք շրջապատենք այս լավ մարդկանցով եւ միշտ այս ուխտագնացություններ ունենանք։ Ես Լուսինեն եմ, ես էլ մեծ շնորհակալություն եմ հայտնում Մարինեին, որ մասնակցեց ձեր գործին։ Ճիշտ ասած, իրանց հետ ուրել ասես կգնամ, բայց առաջի անգամն է։ Շատ դրական էներգիա ձեռք բերեցի, շատ ուրախ անցավ, հավաքված եմ դրական էներգիայով, ready to work, եւ ծանոթացա շատ լավ մարդկանց հետ։ Առանձնապես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ, դուք ուղղակի unbelievable զուգեր եք, շատ մերսի, շատ գեղեցիկ պրոգրամեր, ես final-ն էլ շատ գեղեցիկ էր։ Մեծ շնորհակալություն Ժիրայրին, շատ ուրախալի լինելով մեր հանդեպ։ Մոր մեկ Ժիրայրը, հա, Ես երրորդ անգամ եմ որ մասնակցում եմ այս ուխտագնացություններին։ Ամեն անգամ գնալուց ոնց որ իրականում փոլիշ լինենք, մաքրվում ենք, ցենց հոգեպես, ֆիզիկապես լավ լիցքերով գնում ենք։ Անհամբեր սպասում եմ մյուս անգամ երբա լինելու։ Իրականում շատ շնորհակալ եմ ձեզ, ձեր Լիլիա եւ Հայ Պարթև ջան, շատ սիրում ենք ձեզ։ Իրականում ձեր մոտ լինելով ոնց որ գիտեք ինչ լինի, այն որ ասում են ձեր մտահոգությունները հանձնեցեք մեզի, Աստված վերևը, դուք մեր հետ ներքևը, ամեն ինչին շատ շնորհակալ ենք, ուզում ենք դուք լինեք կատարյալ առողջ եւ հաճախակի էսենց լավ մեզ հնարավորություն ստեղծեք, որ գանք մասնակցենք։ Էս էլ մեր նոր ընտանիքն է, բոլորը ոնց որ կարծես ընտրված մարդիկ լինեին, իրար հոգեհարազատ, իրար օգնող, իրար հանդեպ շատ ուրախալիր։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար, մեր համար այդ ամեն հնարավորին ու անհնարինը արել էիք, Էբիից ենք շատ շնորհակալ, Ամո Ջոզեֆին, Վարդից շատ շնորհակալ ենք, Վարդի ինչ կարողացանք միան շնորհակալություն ասենք, լավ չեղավ, բայց իրան ինքը թողեմանա, որ իրան մենք շատ սիրում ենք, բոլորը մեր սրտի մեջ են, շնորհակալ ենք անչափ, վարորդին էլ, բոլորը ուրախալիր։ Yeah, տղամարդիկ էլ, կարծես մեր եղբայրները լինեին, մեզ բոլորը ուրախալիր ու շնորհակալ ենք, որ ամփորձանք ամեն ինչ վերջացավ։ Լավ տպավորություններով տուն պիտի գնանք ու անհամբեր սպասենք հաջորդին։ Առաջ Աստված։ Yeah, առաջ Աստված։ Հաջորդ Մարինեի զանգի։ Oh yeah, հաջորդ Մարինեի փողավակի որ սպասում։ Ես Ժիրայրն եմ, Ալիսի նախկին ամուսինն եմ։ Ասալ մեր Ալիսն է։ Երբան նախկին է։ Ինչն ասած, ես միակ փափակ ունեմ, ամեն ինչ ասամ, որ ես երազում եմ, որ մյուս անգամ ես ճամփորդ ունենք անում մեջներում 25-30 տարեկան երեխաներ էլ լինեն։
Այսինքն վերադառնան դեպի եկեղեցի։ Ես միշտ եմ երազում։ Մենք կաչալենք, որ ձեր զավակները մանավանդ Երուսաղեմ, ձեզ երկան։ Այո, այո, ես միշտ եմ փապակում, որտեղ քիչ-քիչ տարիքները բարձանում է, իհարկ մնում են ցած։ Այո, շատ է։ Դա շատ կարևոր է։ Ես Ժիրային 3 եմ ասել դարիեմ, որ ես ի՞նչ եմ կատարում, երեխեքը փախնում են դերից։ Գիտես, ամենը գալիս է Հայաստանից։ Հիմա թուն փոխանցում։ Լավ, թուն։ Այդքան բան, շատ լավ անցավ եւ ես շատ զբաղված եմ, բայց եթե պետք է լինի նորից կգամ։ Ամեն երեքշաբթ ական ազիվ ենք համոզացրես ական եկերա։ Երեքշաբթի օրը ես վազում եմ պարկինգի տեղը փաուն, որ Ալիսը վերջանում է գա պարկինգ ու դեր։ Մենք կրոնական ընտանիք ենք, տապաշ վարտապետ է եղել։ Մենք հարգում ենք, բայց չենք խոսում։ Լիլիան քեզ մեզ շատ-շատ շնորհակալ եմ, շատ լավ ժամանակ ունեցանք, լավ ընկերուիներ, family ունեցանք, մանավանդ Լուսի ինքը, դա 25 տարի է չէի տեսել իրեն, Լուսի, Սայո, և Վարդին շնորհակալ եմ, Էբի շնորհակալ եմ, Ջոզեֆին իրեն շնորհակալ եմ, Աստծո կամքով մյուս անգամ նորից բոլորս միասին հայ պարտեւի հետ, մերսի շատ. Ես Մերիկ Եվորկյանն եմ, ասի իմ 4-րդ անգամն է գուքամ գոր հայ պարտևին հետ եւ Աստուծո կամքով չեմ փոխեր բոլորովին, որտեւ շատ-շատ կոհեմ իրեն եւ Լիլիան ռած պրոգրամները որ գնեմ ես համար եւ շատ ուրախ եմ ընտանիքները որ միշտ մեր հետ է գրլան գոր եւ գուզեմ մասնավոր շնորհակալությունս հայտնել ամեն անդամներուն, որտեղ ամենալ ինձ շատ կոգնեին, մեկը ցերկ գուդար, մեկը բայսակասկաներ, մեկը ոկերս գոգներ ինձի, յանի գսկամ ընտանիք ունեմ, ամեն օսերին երտալուս, ասենք 20-30 հատ ընտանիք ունենամ, որ եւ շատ ուրախ եմ իրենց մոտ, Աստված ուզեի, ինչ որ գնե հայր բարտեւը եւ Լիանը բդուտները, գրնամ մասնակցի եւ վստահոր եմ բիդիկամ, Աստված ես ուժ դա եւ ուրախություն դա միշտ պատճառ է, շատ-շատ շնորհակալ ենք հայր բարտե եւ Լիլիա։ Բրաչիկներ, բրավո։ Ամա ներողություն։ Աբին եւ Վարդին Հաջիկ, բարևներս եւ Ջոզեֆին։ Հապիս։ Ես Մարո Միքայելյանն եմ, իմ երկրորդ բդույտս է ասի, այնպես որ շատ ցիրկ չունիմ խոսելու, բայց պիտի սկացումը սսեմ, ամեն որ մեկը միսեն քեղեցիկ բդույտներ գլա, անմորանալի, շնորհակալ ենք հայր բարտև եւ մանավանդ գողագիցըց, որ անի չլա ասկայն հաճող չեմ գարձել, ամեն ծեղ Thank you, Yavi. Հաճողություն, բոլորն իդալ, ամեն որ կանեմ, նոր ընտանիք, ասանք ընկերներ ունենալ, մեկը միշտ լավ, շատ ուրախ եմ ես, մեծ ընկերություն ունեցա, մեծ ընտանիք ունեցա, շատ շնորհակալություն, բոլորն իդալ. Ձեզ էլ thank you լեբլեբուի համար, որ հարդբորնը փրկեցի, այո, հարդբորնը փրկեց, վերադարձի, ես Ռիտա Քերոգլյան, Ասի իմ 5-րդ բդույտս է հայր բարտևին է դա եւ արդեն Իտալիայի ալ արձարակրված եմ, որովհետեւ այնքան հաջելի գլա, որ հայր բարտևին էդ բդդիլը աս քաղաքները բոլոր ատ եկեղեցիները, որ գայցել ենք աղոտներով, իրեն փացառություններով, շատ հաջելի ժամանակ կանցնենք, thank you հայր բարտև, ոգևոր սրունցի համար մեզ ամեն ինչ կսորվեցնես, Լիլիա, thank you գազմագերբելուտ համար աս ամեն ինչը, եւ Աբին, որ մեզի շատ օգտակար եղավ, որ որքացին, նույնպես Վարդենին, որ հոշ չէ, եւ մեր Ժոզեֆը, եւ Շարլոսը, thank you all, շատ լավ, որ հաջելի ժամանակ անցավ, եւ բոլորս միասին գարձես մեկ ընտանիք եղանք, շատ հաջելի էր, thank you բոլորին։
Limit դրեք, limit։ Ջան, դիտ վրա քիչ բան։ Ջան, քիչ բան դիտնա։ Ջան, դիտ վրա մանի շագակույն լույս կգա գոր։ Դերեն լույս կգա գոր։ Օքեյ, սուպեր։ Օքեյ, սուպեր։ Օքեյ, սուպեր, ջերը վրա։ Well, ich muss sagen, es kann Spaß sein. Am Ende ist das ein bisschen fun, wenn es ein Fluch. Hami. Exactly. Und die Lehrerin gesagt, where do I begin? Und die Lehrerin ist gesehen. Wie hat die Lehrerin heute? Und dann gehen wir, als ich dann kam, Herbert Evin, hätte Jerusalem, als ich in Gerguazar das da innen, Gerguazar das, wo die Nanzala Kirmaze, ich der Zugar, Երկուազար դաստեինին արիտ ունեցանք, անգեց հետո մեր մնա Երուսաղեմ կացինք, Հայաստան կացինք, 2022-ին, հետո մեր մնա Երուսաղեմ կացինք, 23-ին, որ մեր պուն Բեթլեհեմի կալենդրով մեր Հիսուսին ծնության օրն էր, և շատ աղբոր անցավ, Ստամբուլի պատրիարքը եկած էր, պատրիարք Սահակը, և շատ աղբոր անեղավ, պատրիարք եղավ, հետո դարձյալ Իտալիա կացինք, սո այսօր 5-րդ անգամիս է, դժբախտաբար մենք այս տարի նորեմ Երուսաղեմ ուզենք Երտան ամենիս գրուպը, նորեմ Հայրբարտևը գազ մագարված էր ջանուարի 10-ին, նորեմ Երուսաղեմի, Բեթլեհեմի Հիսուսին ծնունդի օրը, դեպքերը, որ Ղազայի մեջ չեղան, բայց Հիսուսի մեջ հրյաստան, ամենը չհրյալի գնաց։ Ասի, և I'm looking forward, Իտալիա, ինչու անակ նսեմ, որ մենք ես և դիգինս ամեն դարիներ է, ասենք, 20 դարի պլաս, ոդար գազմագերվությունով գերտայինք, որ գսեն տուրս, գայդը տուրս, Եվրոպա, Սպանիա, ուր որ են է աշխարին 4 կողմը, բասի մեջը ամեն աշխարին գողմեն են գուկային, Ոստրալիա it was a pleasure. Hajeli here. Me and Odaragane. Anachiran Kabariti Ram near Guazar Dasnin, Odev Diginus Ritan, Hairbartevin, Chipachener Megan Kamich Kusen. Never missing a Bible study meeting. Savor Yusaimer Tan. Ան մի ան Երուսաղեմը չէ, որ իմաստությունը չէ, մի ան աս ընտանիքը, որ գրուպի մեջ են, ես հայկական շրջանակի մեջ, ինչպես չէ չեմ, շրջանակ չունիմ հայկական, սո ինձ համար ասանք արիտներ սկսյալ Հայաստան են, ավիցեմ Երուսաղեմ են, մեկ անգամ են բասի մեջ, օտելի մեջ, նախաճաշ միասին գարնենք, ընտրիկ, ասանք ընկերություն չէ, ավելի ընդանիկություն մը գստեղ ձվեր ինձի համար։ Եվ ամեն անգամ տրիպի էր, կամ նոր ընդանիկ գզահոնտանայի, սեղ ուավ, ասոնք, ուր էին, գլենդել, ես ա գլենդել գաբրեմ, բայց ուր էին չէի դեսնա, կճանոտանամ եմ անանցեր եմ միշտ կտեսնամ հետո։ Հիմա այս սեղանի վրա տարճալ առաջվն է այսի common faces ասենք, որ մեզ մերի հետ եղած են, նորան մեզ հետ եղած է ուրիշ տրիպերուն, դուք եղած էիք, դիրուհին և Մարինը, Ալիսիան, մեր Սիրուի, Սիլվան և Անահիդը և Ամուսինը և լուսին են։
So, հին երեսներ կան եւ նոր երեսներ կան։ Ես գանկամներ մերեդը բուկան, բայց մենք նա չենք տեսնար։ Չէ՞ թուրի մեջ, բայց միան բանին երեք շաբթի Bible study հետ։ Հիմա ինձ գանկամներ գսեմ ասում տուրիստ կան գոր։ Միան բուդույդին համար։ Probably it doesn't mean much for them the spiritual side, but it should be. As I mean, մենք ավանդ Երուսաղեմ եկողները, որ գուկան գոր, հետո մենք գածես թե բուդույդի եկածեն, անոր համար I really encourage, եւ I stress on it. When you make part, եւ որ as տեղերը, որ մենք գայցելենք, սուկ տեղերը, մենք նա դեսնալով, next time, bye, I'm not gonna be there, անանքտո պետք է չլա. Պետք է շարնակվի, որ եվ it loses its meaning. Meaning որ... Աս հայմը գվերջանակ ու շիրանք. Thanks. Final thoughts. Final thoughts. Ամեն ասպուդիկներում մեջը, գարձեմ թե Երուսաղեմը ամենեն աստվելի Panner, Degner, Morovedev, yes Catholic Tbrots Katsadzem, Dariner, Bzdigutyunes, Vatabet Catholic. Skaivor misht astadzo modem, Morovedev, amenor badrakkar. Amenor desak desak badrak iger taing. Skaivor, mer anyegetsin, Catholic yegetsin yev Tbrotsa, enti astadzo modre yev jishter. Mi an Yerusalem darpil pan. Եվ ասեմ իսկ ես սկսած որ Հիսուսը կողպես դնա իսկորի ինքը դա քեզ գնայ գոր ան կարը որ Հիսուսի մարմինը լվացին անգարելի է գնա մսել մի անարցիկ կուկա եւ որ դեսնաս որ Հիսուս անդեղ արյունը վերջին արյունները բաները ուրսեմ իր կերեսմանոցը ամեն դերերը ծեսի մարդ յետ գերը վերակալվի he becomes a different person. He rejuvenates himself. So anangene yes amenu over gele segor ambayman ganki mech meg ankam Jesusin znats yev merats dere yev harutyun arats dere vor amenen gare vorne harutyuna on meg ankam betke desna Allah hayr bartevin het Allah vorunet. I'm not making an advertising for hayr bartev, which I thank him very much for giving me this opportunity. And that's it. I don't want to take too much of it. Okay. Yes, շատ քիչ պիտի խոսեմ, քանի որ ժամանակը արդեն ուշ է, վաղարդու գնով պիտի ելենք. Ուն հավես խոսի ժամանակին ու դածել։ Ռեմն ասիգա իմ երրորդ ուխտակնացությունս է, and շատ կոհեմ ամեն բանեն, ամեն մարդ իր իրարու հոգը դանեին գոր եւ ուշացությունս գրավեց որ ամի մարդ ինձյալ հոգը դաներ գոր քանի որ ես արագ չէի գրնար գոր քալել մի քանի անգամ ինգա պայս պամջեղա պարտիրոջ եւ ինչս է այսպես that's it իմա ռեյը թո խոսի ռեյ I thought you right took my place. I was very happy to be with this group. I don't know what to say. The planning on this thing was absolutely wonderful. Thank you to all of the group here that you took care of my wife and I, Anahid, and really enjoyed it. Arachi.com. Borhosku Gukaskor, shot, love. You planned it very nicely. My Armenian sucks, but what can I say? You did great. Thank you. Thank you. Let's go, man. Thank you.
Ես Լուսինեն եմ, իմ երրորդ անգամն է Հայկ Բարթերի եւ Լիլիայի հետ ճանապարհությունս։ Անչափ շնորհակալ եմ Հայկ Բարթեր, Լիլիա, Աբին, Վարդին, Ջոզեֆը եւ Կարլոսը, շատ հոգատար, ամեն ինչ պլանավորած, ծրագրավորված։ Բրազիլիան երկրորդ անգամն եմ լինում, բայց բնականաբար չէի վայելել ինձևի, ինչպես որ հիմա վայելեցի։ Որ մտանք, գնացինք, հոգևոր սնունդ ստացան, բացատրությունը, ամեն ինչ շատ լավ, ուրախ, ուրախ եմ գրուպի համար, վստահ եմ, որ շարունակական կարող կլինի իմ ճանապարհորդությունը ձեզ հետ, որտեղ շատ շատ եմ սիրում, ամեն ինչ պլանավորած եւ կազմակերպված։ Բարսեղի կողմից էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել, ինքը հատուկ ասեց, որ շնորհակալություն հայտնեմ ձեզ իր օրը տոն դարձնելու համար, իր ձեր բոլորի ահորդների ողնակնելու համար։ Իշե Բարսեղը Լուսին եղբայրն է։ Խումբի կողմից էլ շատ շնորհակալ, որ բոլորը շատ ջերմորեն ընդունեցին, շնորհակալ եղան, ահորդեցին իր համար եւ ուրախացրեցին։ Այո, Մանուկը հիմա։ Մանուկը բարիքով մարդ է։ Ես Մանուկն եմ։ Իմ երկրորդ անգամն է, որ արդեն գալիս ենք դիկնոջս հետ, դիրուհու հետ։ Ես շատ վստահ եմ, որ այս ուխտագնության մեջ մեր ուխտ մասայով, խմբակիցներով պետք է բոլորս էլ գոհ լինենք, շատ աննկարագրելի էր, բոլորը այնքան բանասի, որ ինձ էլ չթողեցին խոսելու, լեզուս լալ կվար։ Մենակ միայնք ասեմ, որ շատ զգացված ենք, շատ հաճելի կարգավորել էիք ամեն ինչ, որ Յանի մեզ մտածելու բան չէիք թողել։ Մեզի մնում էր միայն մենք իրար հարգեինք, սիրեինք եւ ուրախ հաճելի ժամանակ անցկացնեինք եւ դրա ամբողջ պատասխանատուն դուք էիք։ Եվ կցանկանա, որ մեր Տերը ձեզի այնքան ուշ տա, կարողություն տա, որ կարողանաք ոչ թե 6 ամիսը մեկ, այլ 2 ամիսը մեկ, 3 ամիսը մեկ, ասենց տարբեր մասաներ, ինչպես ասեց մեր մյուսը, ժրիկ, աղբերը, երիտասարդություն կազմակերպենք իրար հետ, ավելի մեր հոգևորությունը ավելի զարգանա։ Եվ մի բան էլ կասեմ, բոլորը շնորհակալություն հայտնեցին, բայց դա մեր շնորհակալությունը չի, միայն ժողովուրդ ջան, ձեզի սովորեցրել է մեր հայպարքել, ոնց պետք է շնորհակալություն ասենք մեր Լիլիային եւ հայպարքերին, բոլորս միասին շնորհակալություն, Galu, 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 shnora, galu, shnora, galu, shnora, galu, tjun! Abri! Abri, abri, smano. Shad lav. Hima, amenun khosetsus Lilian nagarets, ais ampogch devovotyan ink nagarer, hima Lilian ink midi khosi. Okay. Lav ashagerner ek, abri, shnoragalutyunis orberek. Ես Լիլիան եմ, Հայ Բարթերին գողագիցը, անոնք որ չեն գիտեր, ուրեմն չեմ գիտեր, որ երրորդ ուխտագնացությունս է, բայց ուխտագնացություն չեմ փակցած, միշտ Հայ Բարթերին հետ եմ, անգլերենով ասված գա, գսեն, you never cease to amaze me, and Հայ Բարթեր իրապես, you never cease to amaze me, որչապ որ գիտեմ թալենտներդ, կարողություններդ, բայց ամեն ուխտագնացության ժամանակ մեկ նոր Փամը գսորվում կամասին, չնայած որ 10 տարվա գինդ եմ։ Եվ որ Բրազիլը պլան գնեինք իրականության մեջ, ասի բազմություն է ցես փոլորիդ, օքեյ։ Եվ որ Բրազիլը պլան գնեինք, իմ խաղապարը ծեր օրիգինալի, որով շատ գուզեի, որ որպես ուխտավոր գայինք Christ the Redeemer statue-ի մոտը։ Հարբարթեվ ասավ, օքեյ ասավ, այդ մեկ դեղն է, ալ ուր գա Բրազիլին մեջը, որ որպես ուխտավոր գրնանք երթալ։ Քանի որ երկինն ալ չէինք ճանչնար, վայրերն ալ չէինք դիտեր, առաջին անգամն է Բրազիլը, ինչպես որ գիտեք, երկար մտածեցինք, խոսեցանք, ինչ պիտի դրենք, ինչ պիտի չնենք, Հարբարթեվը ասավ, ասի ուխտագնացություն չէ, ասի հոգևոր ճամփորդություն է, որ
չնայած անոր որ ուխտավորվես ուխտավոր վանքեր պիտի երթան աղոտքներ պիտի ունենք, բայց ժամանակներ պիտի լա, օրեր պիտի լան, որ ուխտակնացություն չէ։ Բայց իրականության մեջ գալիս եթե ես կգացեմ, որ ասի ուխտակնացություն էր, որտեղ նույնիսկ երբ որ փառք կացին աղոտքը գար, սերդողությունը գար, so այո, շիտակ է։ Շատ գեղեցիկ դերեր։ Հաջորդ անգամ Բրազիլ որ գան, ասի այլևս հոգևոր ճամփորդություն մի չգանչենք, մի դսենք որ ուխտակնացություն դեպի Բրազիլ, որով եթե հարբարտեմին դես, հարկին մեջ նա ուխտակնացությունը, պատիկներին հետ նա ջան։ Ամեն մարդ գիտե եւ ամեն ադեն որ ես իմ տեստիմոնին գտա միշտ գսեմ։ Հայրբարտեւը իմ ամուսինը լալեն առաջ իմ հայրեն ինչ էլ փարը։ Իմ հոգևոր հայրս է։ Իմ խոստովանա հայրս է։ Եվ շնորհակալ եմ քեզ, մեմ երգին եւ վար աս բոլոր սկացումներու համար, որ բոլորիս գուդաս։ Ես վստահ եմ բոլորը դալ ձեր զգացումները գիսվեցիք եւ բոլորը դալ նույն զգացումը կունենաք, երբ որ նույնիսկ բստիկ մեկ բասի մեջ ալ տեսակ, բստիկ պատմությունը կդառնար, բստիկ Bible study, մեկ փարը կդառնար հայկական երգ։ These are amazing things you're doing. Շատ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ մեր բոլորիդ։ Guys are amazing. Եվ ուրախ եմ, որ աս նոր քույրիկներն ալ մեր գրուպին միացան։ Ես երբ որ ցեզի կնկարեմ, ասալ մեկ ուրիշ տեստիմոնի ուխտավորներու մասին, երբ որ ցեզի կնկարեմ, արի թե չեմ ունենար աղոթելու, քանի որ concentration-ը զգլա վիդեոն քաշելու համար։ Բայց երբ որ գտեսնեմ ցեզ մեջ շադերուն ցեր քաշորները ցեր քխին, եւ ինչպես խորությամբ, ինչպես ամբողջ ձեր միտքը աղոթքին դվածեք, երբեմն եթե ուշադրություն դարձացեք, զլալու կսկսիմ, որով ձեր զգացումները իմ վրա գարդացոլվեն։ Շատ ուրախ եմ, որ հոգևոր եք, շատ ուրախ եմ, որ կարևորություն գտաք ձեր ցանկի մեջ աղոթքին, կարևորություն գտաք հոգևոր ցանկին։ Պետք է անուններ չեմ ուզեր ասել, բայց պետք է ասեմ, որ ամեն անգամ Ռիթա քույրիկին եւ Սերային որ գտեստեի վիդեոներում մեջ գտեստեք, շատ զում եղած։ Դուք երկուքը ինձ համար inspiration եք ասոցիացնալ համար։ I love you guys, Abrik եւ Polor Anonkal, որ դեր այդ չափ մոտ չեն Աստծոն, դուք ջամփան լինեք, որ իրենց ասորվեցնեք։ I love you guys, Abrik. Thank you. Շատ բարի, հոգյակ։ Ուրեմն նախքան խոսիլաս, նախքան խոսիլաս։ Սիրելիներ, ամեն բանի առաջ փառք քողություն Աստուծո իր դված ողորմության համար, շնորհքին համար, եւ հազար փառք այս երկու շաբթվան ընթացքին ոյեւե մեգուն լուրջ վնաս չպատահեցավ։ Փառք Աստուծո։ Եվ որ Բրազիլը գազմագերբեցինք, որպեսի քայինք, հազար հոգի ինձին հարբարտե վազանցին այս Բրազիլը, on shot քողեր կան, ավազակներ կան, գրուպը խումբը պիտի քողծվի, նեղությունները պիտի լան, հազար բար, ոչ մեկ միջատեր չպատահեցավ, հազար բար, որովհետև հավատքով եկած էին, բարի նպատակով եկած էին եւ Աստված առաջնորդ եղավ մեզ։ Փառք իրեն, փառք ես Աստված, փառք ես հաղակս ամենայնի դեր, փառք ես։ Երկրորդ սիրելիներ, երբ որ պիտի գազմագերբեինք եւ չէինք իդեր, Լիվիան ինտերնետով զանոթացավ Վարդին հետ։ Եվ Վարդին ալ մեզ զանոթացուց մեր շատ սիրելի քույրիկին Էբիին։ Ես ուզեմ ձեր բոլորին սրտին թարգմանը ալալ, եւ նաեւ Լիվիային եւ իմ մեր խորուն շնորհակալություն հայտնելու Վարդին եւ Էբիին, որոնք այս երկու շաբթվան ընթացքին չծկեցին մեզ եւ մնայուն երբով մեզի հետ եկան։ Սրտանց շնորհակալություն Էբի եւ Վարդի։ Վարդին այստեղ չէ, արդեն վերադարձած է, բայց Փառք Աստծո, որ երբ որ դեղացի ուրեմն ասկագից ունիս կուգողքիտ, ավելի հանգիստ եք, չէ՞։ Ո՞ւ է մեկ հարց մլար Էբիին կամ Վարդին գերտային, եւ ամիջապես այդ հարցերը գլուծվին։ Եկեք մեկ աղբոր շնորհակալություն հայտնենք իրենց։ Շնորհա, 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 գալու, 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 շնորհա, գալու, շնորհա, գալու, շնորհա, գալու, շնորհակալություն։ Շնորհակալություն։
ընկերս, մի երավինեմ Էբին այստեղ, որ Էբին այս սրտի խոսքը ուղի, որովհետև շատ Երանի Վարդին ալոսլա, բայց գիտեմ որ Էբին Վարդին եւ իր սրտի խոսքը մի ուղի Պոլորիս։ Այո, Վարդինն ամենուն բացիկ մխրգեց, լամեն որ հերացան գնեգու փոսին, եւ գարցունեցեզի եւ գսե already missed them։ Եվ իր շատ պիտի բարակ մնա Մերգյանքը Վարդինեն, որ իրեն կորձը ցկեց, էսի մինը ցկեցի, որ սիրդանս էր հետը մնա կասի դա սիրգորը, և անանք պակվեցանք ծեզի, որ հիմա շատ դժվար է զատվիլը մեզի, մենց զակ մո բիդի լա, որ լոտ չու բիդի լակ, և կալ շապատ կսկսինք մեր նորմալ խորձերը, և չու բիդի գարենանք հետերնի դլակ։ Thank you very much for trusting. Եվ ամեն բանը որ արինք, ամեն բաները որ փորեցանք, բադայեցավ սիրտով, եւ ուզեցինք որ ամեն լավ բաները տեսնակ Բրազիլի մեջը, շատ ուրախ ենք որ սիրեցիք, եւ ված երգիրը շատ մեծ է, եւ շատ ավոր բաներ կան տեսնելիք. And thank you very much. Ամենուն որ շնորհակալ եմ որ հոս եկա. Եվ friends ունենք, you know, we still friends. Եվ սիրեցի, շատ thank you, դեր բախև, եվ լիդանը, որ մեզի շատ պան բերին, you know what, հույսը, ահոգտ եգեհեցիները, որ միշտ մտնանք, ամա դարպերը հավ, you know, there is a special touch on that. Եվ այս magic touch-ը մեր սիրդերը շատ love եւ emotional adenner ունեցանք. Thank you very much. Thank you. Ժողովուրդ քանի որ Էբին այստեղ է, կուզեմ որ թարգմանի Ջոզեֆին եւ Կարլոսին, ուրեմն Էբի, ուրեմն Ջոզեֆին եւ Կարլոսին, ասե որ նախ մեր սերը հայտնի եւ շնորհակալությունը, որ այս կան պատասխանատվությամբ, այս կան խնամքով, որպես եղբայրներ եղան բոլորին, թե ուրեմն Կարլոսը որ բացարիք ձևով առաջնորդեց, քշեց ամբորձան, եւ ուրեմն Ժոզեֆն ալ լավ ձևով ներգայացուց, այդ պատար Բրազիլի մեջ մեր այս ուխտակնացությունը հաջողցներու մեջ իրենք ալ մեծ դեր ունին։ Este um grande papel na realização dessa viagem de sonho deles, tanto com a responsabilidade de vocês, não é? Com o José explicando as coisas, né? E o Carlos também dirigindo de uma forma tão responsável e habilidosa nessas estradas todas. O agradecimento de todos eles por tudo que vocês fizeram durante esse período, fizeram parte dessa grande família que estiveram aqui. Աստված օրհնեց ձեր ընտանիքները եւ ձեր բոլոր հարազատները զավակ։ Deus abençoe todos vocês e as suas famílias. Obrigada. Obrigada. Բացի մեր ձեւով օբրիգատան ասեն, գերե։ Չորս։ Օբրի, օբրի, օբրի։ Գադա, գադա, գադա։ Օբրիգադա, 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 գադա։ Օբրի։ Շատ, մայր ու պարանես խոսիմ սիրելներ։ Սիրելի քույրեր եղբայրներ, հազար փառք եւ ցեզի շնորհակալություն, որ վստահեցաք դարձյալ այս ուխտակնացությունը, ոգևոր ճանապարհորդություն էր, ինչպես Լիլիանը ասա, բայց ուխտակնացությամբ վերածվեցավ, որովհետեւ սիրելներ Պետրոս Արաքյալը մեզի գսե՝ Հիսուսի հետքերում վրա ենք հանեցեք։ Եվ մենք Հիսուսի հետքերում վրա պետք է կանենք ոչ թե երբ որ միայն գիրագիորը եկեղեցիկ երտանք, հաճս մարդկան ուրիշներուն դիմաց մենք հավատացյալը լանք, իսկ օրվա շաբթվա մյուս մնացյալ օրերուն ուզածիս պես ապրինք։ Քրիստոնյա մարդը ամեն վարգյան քրիստոնյական կյանքով կապրի, որովհետև մենք չենք ապրիր մարդոց համար, մենք ապրինք մեր Տիրոջ համար, որովհետև Տիրոջ աչքը մեր վրա գրսկե։ Հետևաբար դան մեջն ենք, ճանապարհին ենք, համագարկիչին դիմացն ենք, համալսարան են, կորձադեղն են, կարևոր չէ։ Կարևորը որ մարդիկ մեր մեջը Հիսուսը տեսնեն, եւ մենք Հիսուսի տեսpanներն ենք մեր յանքի մեջը։ Եվ իսկապես սիրելներ, ինչպես որ քացինք այդ վանքը եւ գոչվեր այդ վանքը, ինչ գոչվեր վանքի միապանությունը, գոչվեր Սուր Հանտակ Աբիդարանի, այսին բատկամապեր, բատկամավոր, ցուցալ հիմա, որ այստեղ եմ միդերտակ, բատկամապերներ միդերտակ Աստուծո խոսքին, ծեր ընտանիքներու մեջ, ամեն բանը արած ծեր ընտանիքներու մեջ։
աշխարհը օրեօր գճարանա սիրելն է, եթե դուք ծեր զավակներուն, ծեր թորնիկներուն, նոր սերունդին հոգևոր հասարակություն չճամպեք, գգորսվի, գգորսվի, ամեն ինչ կգորսվի։ Ադորամար շատ կխնդրեմ, ինչ որ այստեղ եկաք եւ լեցվեցաք, ասիկա ծեր մեջը հունդ էին, ծամվեցան միայն, կացեք այդ հունդերը Աստուծո տան մեջ, հավատքով, Սուրբ Գիրք ընթերցելով, աջեցուցեք, զարգեցուցեք, մեծուցեք ձեր մեջը այդ հունդերը։ Շնորհակալություն ձեզ մեր յուրաքանչյուրին, Աստված ձեզ մեր յուրաքանչյուրի ընտանիքը թող օրհնե ամեն տեսակ փորձաներեն եւ նեղություններեն։ Ես կուզեմ սիրելներ հադուկ մասնավորել շնորհակալությունը իմ օրհնյալ գողագիցիս Լիլիային, որովհետեւ երևցող բոլոր բաժիները սիրելներ ինձ է որ գտեստեք ընդհանրապես, բայց չերևցող հսկա աշխատանք մգա եւ դիգիները գիտեն ինչ կնշանակի հսկա աշխատանք, այդ բոլորին եդին Լիլիան գա սիրելներ, իսկապես օքյակ Աստված քեզի օրդներով օրդե, իմ աստուծիամբ լեցուն աղջիկ է Լիլիան, իսկապես ես կվգայեմ համբերությամբ, մեծ հոգիով, մեծ սիրով եւ մանավանդ գազմագերչական սքանչելի միտք ունի այս ամենօրյա սերդողությունները, ասենք պատկամներս, որ կփոխանցեմ զարմանալի գերբով, այս օրդնյալ Աստուծո զավակը ինքը մղի ինձի, գսե որ Աստուծո խոսքը լավ է, ավելի գարչ, ամենուն ամեն օր խոսիր, Աստուծո խոսքը թող տարածվի եւ իսկապես ինք օրինագիլի քրիստոնյա է, որ իր յանքը Աստուծո հոգիով եւ սրբությամբ կապրի, եւ ես Աստուծո շնորհակալ եմ, որ Աստված զինքը ստեղծեց ինձի համար հատուկ կերպով, հետեւաբար օրդնյալ Աստուծոյս, Աստված օրդնյալ։ Սիրելիներ, ավելի չեմ ուզեր երկարել, ես մեկ բան այսա լսեմ, միայն փառք Աստուծո, որ ընտանիք դարձանք, ընտանիք դարձանք, որովհետև օրեր եղան, որ դեսանք, որ մեկը դգար էր, ամենքս մտահոգվեցանք, մեկը բացակայ էր, ամենքս հարցուցինք ուր է, ամենքս հետաքրքրվեցանք, ամենքս աղոթեցինք, ամենքս թեղ բերինք, ամենքս այդ խոսքով ով ինչ կրնար ըներ, ամենքս ալ նետվեցանք, մեկը չգար, որ ես կտիդեի, մեկը չգար, որ անդարբեր էր նույսին ցավով, կամ նույսին ուրախությամբ, ուրախության ժամանակ էր, ամենքը տալ ուրախ էինք, մեկուն անվանագոչության օրն էր, ամենքս ուրախ էինք, մեկը ցաված էր, ամենքս ցաված էինք, մեկը ինգապ, ամենքս կվազ էինք, եւ ասիկա քուտ կուտա, եւ ասիկա թող վարագիչ տարնա մեր ազգին մեջը, որովհետեւ ճշմարտաբար այս վերջին շրջանին մեր ազգը սկսած է իրարու նկատմամբ ադելությամբ, չարությամբ լեցվել, սերը բացած է բարձրապես, թող այս ինչ որ դուք հիմա քովքովի եղաք, ամեն մեկս տարբեր միտք ունենք, ամեն մեկս տարբեր մտածումներ ունենք, բայց սիրելիներ, ադոք ամեն ինչ մեկ գործ եկեցիք եւ ընտանիք եղաք, եւ ընտանիքի մեջ ա չէ, ամեն տեսակ բաներ կան, մարդիկ կան, որ մեկը ավելի դգար է, մեկը ավելի իմաստուն է, մեկը առաջնորդ է, մեկը հետևորդ է, բայց ամենայն դեպս ընտանիքը այն է, որ կկարողանան իրարու ցեր տալ եւ ապրիկ, որ իրարու ցեր տվիք ժողովուրդ, Աստված ցեզի օրդն է, խաղաղությամբ ապրիկ, խաղաղությամբ ձեր ընտանիքներուն վերադառնաք, եւ նաեւ սիրելիներ, ուրիշ պամնալ նկատեցի, որ այս երկու շաբթվան ընթացքին ամենու թեմքեն այսպես խաղաղություն գոհսեր, խաղաղություն, մտահոգություն չունեիք, որովհետեւ Աստուծո տված էի, եւ ամեն անգամ որ եկեղեցի գերտային դժգոհություն չունեիք, ընդհակառակը ուրախությամբ գերտային, եւ այդ բոլորը դեսա որ ձեր թեմքին վրա դարբեր զորությունը, դարբեր փայլ մգար, եւ մանավատ երբ կացինք այդ եկեղեցին, որ բոլորից սպիտակ հացուցին, ժողովուրդ Խոստովանին, ամենքդ որ գանկնեցաք բադշկամին վրա եւ ես ես նգար արի, գարձեցի որ այսպես սուրբերու հրեշտակերու խումբը գանկնացե, եւ Աստված դա որ մենք սրբանանք ամեն մեկս, այդ հրայի շորը չեր միայն սպիտակ, պետք է մեր սրդի մեջ լա այդ սպիտակությունը լա, որ այդ սրբությունը ամենքը սվայելենք։ Գրգին անգամ սիրելներ, շնորհակալություն գայտեմ ձեզ մեր յուրաքանչյուրին, Վարդինեին եւ Էբիին, որ իսկապես սկանչելի գերբով եւ որպես քույրեր մեզ եդեղան, ուզեմ շնորհակալություն հայտնել նաև առաջնորդ սրբազան, որ Նարեկ սրբազանին, որ քրգապած ընդունեց մեզի, քրգապած ընդունեց, շնորհակալություն հայտնել սարգավակներուն, շնորհակալություն հայտնել Երանին, որ դունին մեջ լավ մտորոդ ունեցանք, շնորհակալություն հայտնել յուրաքանչյուր հայու, հայկական ագումբին, որ այդտեղ կացինք, այսպես խանդաբար հոգի ունեցանք,
մեկ առ մեկ բոլորին շնորհակալություն, աղոթելով, որ Բրազիլ հայ քաղուտը չի ծուլվի, այլ իսկապես մնա ամուր, եւ դա Աստված, որ հաջորդերուն եւ որ կանգ այստեղ կարողանան իսկապես այդ հաղորդակցությունը իրենց հետ ունենալ։ Ժողովուրդ ջան, թադար եկակ հոգեոր լեցունությամբ վերադառնանք։ Դգար եկակ զորացած վերադառնանք։ Եվ Աստված ձեզ օրդնե ամեն տեսակ փորձաններեն հերու բահե։ Աստված բահե բահբանե մեր հայրենիքը, անսասան բահե մեր pedagogությունը։ Աստված հոգևոր օրդնյալ սուրբ առաջնորդներ բարգեւե մեզի։ Մեր եկեղեցին օրդնե, Աստված մեր հայոց բանակը օրդնե, ոչ մեկ թշնամի կնթակ մեր երեխաներեն ոե մեկուն չմոդենան, ոչ մեկ մայրական աչք արցունք չտեսնե։ Բոլոր սկավոր մայրերը մխիթարություն ունան Աստուծմով։ Եվ մեր հերոսները երկնքի արքայության արժանան, եւ մենք սիրելիներ ամենօրյա մեր աղոթքի մեջ մեր հայրենիքը, մեր ազգը երբեք չմորանանք։ Եվ դա Աստված, որ օրը կերևարված մեր զավակները շուտով դուն վերադառնան եւ հայրենիքի մեջ նոր ուրախություն եւ նոր սրբություն ունենան։ Աստված օգնական եւ բաբան բոլորի, ծեր բոլորին վարձ կգադար եւ բոլորի ուխտը գադար լա։ Օրդյալ եկեք։ Մեկապ եկեք ոգի վերջին հայրենիքը ասենք սիրելիներ։ Օրդյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն հայրեն, որ երկին ասես սուրբ երիցյալ ունքով, եկեսի արքայություն քո, երիցին կամքո, որպես երկին ասև եկրի, ստաց մեր հանապազոր, դուր մեզ այսոր, երկո մեզ սպարտիսներ, որպես եմ մեր կողումք մեված պարտապանած, եմ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյած մեզի չարեն, Սիկորի արքայություն եւ զորություն եւ պարք Քավիթիանը Սավիդենից ամեն Բահբանի չհույս ավդացելոց Քրիստոս Աստված մեր բահյա բահբանյա եւ օրդնյա զասկս այոց զեգեցին այստամիած այոց փանակս զբեդականությունս եւ ամայն ժողովուրդս ի Հայաստան եւ ի աշխարհ եւ ըսպիրս աշխարհի եւ աստումարյալ ուխտավորքս ընթովանյա սուրբ եւ պատվական Խաչմուտքովի խաղաղության Բրգյա հերևելի եւ հաներեւույթ տշնամույն, արժնավորիա կողոթյան պարաբորել, ըսկեզ ընդհոր եւ ցրփող բույն, այժմ եւ միշտ եւ ավիտյանը սանդերից։ Եգես Օրդյալ լակ ժողովուրդ հայոց, օրդյալ մնացեք։